Ինչ միջնորդություններ, ինչ փուլում է, պարոն Վարդավանյան։ Գործընկերներ ջան, ներկայացնեմ, ես հանդես էի եկել միջնորդությամբ դեռևս հոկտեմբերի 30-ին, որը վերաբերում էր Արթուր Սարգսյանի նկատմամբ ընտրված կալանքը վերացնելուն, միաժամանակ նաև այլընտրանքային խափանման միջոցներ, տնային կալանք, գրավ, համակցված բացակայելու արգելքով ևս կիրառելուն։ Կբացահայտեմ նաև, քանի որ իրենից ունեմ համաձայնությունը, անհրաժեշտությունը, հրատապությունը պայմանավորված էր նրանով, որ Արթուր Սարգսյանի հայրը, Սիսիանի նախկին քաղաքապետ Լավրենտ Սարգսյանը, ով 85 տարեկան է, գտնվում է բժշկական կենտրոնում։ Այս ժամանակահատվածում նաև առողջական լրջագույն խնդիրներ է ունեցել, որի ողջ դետալները փոխանցվել էին դատարան։ Եվ դուք պատկերացրեք մեզ մոտ մարդասիրության որպես սկզբունքի ինչ աստիճան ճգնաժամ կա, որ այս միջնորդության դեմ առարկեցին դատախազները, որ գիտակցում են, վստահ եմ, որ 85 տարեկան Լավրենտ Սարգսյանը, Արթուր Սարգսյանի հայրը, ով մինչ այս պատմությունը առողջական խնդիրներ չի ունեցել, այս ժամանակահատվածում տեսնելով որդու նկատմամբ տեղի ունեցողը, իր մոտ առողջական խնդիրներ են առաջացել։ Արթուր Սարգսյանի մոտ առողջական խնդիր չի առաջացել։ Եվ պատկերացրեք, այս պայմաններում նշված միջնորդությունը մերժվում է։ Ազնվորեն եմ ասում, չեմ պատկերացնում ինչը պետք է լինի։ Օրերս Սահմանադրական դատարանը որոշմամբ արձանագրում է, որ տնային կալանքը իր ինտենսիվությամբ նույն կալանքն է։ Պարզապես, օրինակ, այդ ժամանակ կարող է մարդասիրության երաշխիքը, սկզբունքը պահպանվել։ Բայց այս դատարանի համար դա նշանակություն չունի, հանրային մեղադրողների համար նշանակություն չունի, սա փաստն է։ Գաղափար չունեմ։ Ինչով պարզաբանվեց, թե չպարզաբանվեց։ Բացարձակապես։ Ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, բայց մերժեց, որովհետև Արթուր Սարգսյանը դեռ կալանավորված է։ Սա է այն իրականությունը, որը ունենք, իսկապես այս աստիճան մարդասիրության արժեքը որպես սկզբունք անտեսելը, սա չեմ կարծում երբևէ եղել է։ Անկեղծորեն, բոլոր խնդիրներով, իրավական, դատական խնդիրներով հանդերձ, ես նման իրավիճակ չեմ պատկերացնում։ Բողոքարկելը հնարավոր է, ո՞րն է հաջորդ քայլը և ինչ պիտի արվի։ Բողոքարկումը կապահովենք բոլոր դեպքերում։ Իհարկե, մենք նշված միջնորդությունը ներկայացրել էինք հրատապության կարգով քննության առարկա դարձնելու որպես նոր էական փաստարկ։ Դատարանը հաստատել է, որ նշվածը նոր էական փաստարկ է։ Դատարանը նաև անտեսեց, ի դեպ, որ Արթուր Սարգսյանի նկատմամբ տեսակցությունների սահմանափակումը այլևս ընդհանրապես վերացված է։ Արթուր Սարգսյանին կարող է տեսակցել ցանկացած անձ։ Եվ այդ պայմաններում ևս դատարանը գտնում է, որ իրավաչափության պայմանների փոփոխություն չկա։ Հա, նոր փաստարկներ կան, նոր հանգամանքներ կան, բայց չէ, պետք է կալանքը մնա անփոփոխ։ Սա անկեղծորեն եմ ասում, սա իրավաբանություն չէ։ Եվ ամենակարևորը, սա մարդասիրության արժեքը չընդունել է։ Իսկ դատարանները դրա համար չեն, քրեական վարույթները դրա համար չեն։ Պարոն Վարդավանյան, պատրաստվում եք նաև Հայաստանում միջազգային ներկայացուցիչներին ներկայացնել այս խնդիրը, այս վերաբերմունքը, նկատի ունենալով, որ նրանք են ժողովրդավարության այսպես պաշտպանները նաև, նրանք են հաճախ խոսում Հայաստանում ժողովրդավարության մասին և այլն։ Անկեղծորեն եմ ասում, ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում իրավունքի, քրեական արդարադատության մեջ ռեպրեսիվ գործիքակազմի այս ամենի տեսանկյունից հետընթացը այլևս ակնհայտ է բոլորի համար։ 22 թվականին հենց այս իշխանությունները նախաձեռնում են, որ տնային կալանքը, վարչական հսկողությունը լինեն խափանման միջոցներ, որը նախկինում չկար, և իրենք ընդհանրապես դա անտեսում են։ Իրենք դրա կարևորությունը չեն ընդգծում։ Սա իսկապես զարմանալի երևույթ է։ Քիչ հանդիպող, վստահ եմ, բայց միջազգային անհրաժեշտ բոլոր դերակատարները, կազմակերպությունները վերաբերելի առավել քան տեղեկացված են այս իրավիճակից։ Արդյոք երկակի ստանդարտներին ի վերջո ինչ որ տեղ մի ավարտ կտրվի, թե ոչ, սա էլ հարց է։ Բայց այն, որ տեղյակ են, վստահ եմ։